Aparatın odada.
Չէ, ողջ եկատանգանոց միասկացը ու բան Շատ դևրիկյան, ինչ ես ասում։ դենա, ինչ ասում ամենը լավը նայ, կարող է քոն, իմն է։ ես չխկլիկ, Ինա համար չխկլիկ չունի, ինքը չունի դրանից չխկլիկ է իր համար, հենց ինքը ունենար կդառնար։ Էսի սուսուի լավն է, դուրը չեմ շմողացում։ Մի ասել, մի շարունակ։ Նորա բացրով։ Ես Արմենիան, Հրստեն այ, Շաստատանել էքան կան, ապետի 50 դոլար այ, ինձ փան։ Ոսը դրանից չունես, դրա համար կամար վատն է, հենց։ Ուզում ես վաղեց ունել։ Կարաս ունենաս, ես չեմ ասում, չես կարող ունես, որ չունես, Պահամեն զիբիլ չի, որ առնում են, փող են տալիս։ Դևրիկյան վերջացրա, հա։
Բարև ձեզ։ Ես ուրախ եմ ողջունել ձեզ այսօր Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի միջոցառմանը։ Այս օրը դեկտեմբերի 9-ը Միավորված ազգերի կազմակերպության կողմից հռչակվել է որպես կոռուպցիայի դեմ պայքարի միջազգային օր եւ կոռուպցիայի դեմ կոնվենցիան ստորագրելուց հետո, այսինքն 2003 թվականից ի վեր, այն նշվում է աշխարհի բազմաթիվ երկրներում։ Մեր կազմակերպությունը ավելի քան 10 տարի նշում է այս օրը Հայաստանում տարբեր միջոցառումներով եւ չեմ կարող չասել, որ 2018-ից ի վեր մենք շատ ավելի լավատեսորեն ենք տրամադրված եւ հավատում ենք, որ Հայաստանում վերջապես առկա է քաղաքական կամք եւ կոռուպցիան մի օր կդադարի սպառնալ երկրի քաղաքական, տնտեսական եւ սոցիալական զարգացմանը։ Ինչպես տեղյակ եք, այս տարի մեր միջոցառումը անցկացվում է կոռուպցիայի դեմ պայքարը հանուն կայուն զարգացման նպատակների խորագրի ներքո։ 2015-ին ՄԱԿ-ի գագաթնաժողովի աշխարհի ղեկավարներն առաջին անգամ ընդունեցին, որ աշխարհում կայուն զարգացման նպատակների իրականացմանը հասնելու համար կարևորագույն գործոն է կառավարման որակը։ Խաղաղությունը, քաղաքականությունը եւ ամուր հաստատություններն ըստ այդմ ձևակերպվեցին որպես նպատակ 16 եւ մեր այսօրվա քննարկումը նվիրված է լինելու այդ նպատակի հակակոռուպցիոն բաղադրիչներին։ Եվ հուսով ենք նաեւ, որ այս քննարկումը կօգնի մեր կառավարությանը, մեր ժողովրդին հակակոռուպցիոն պայքարն ավելի արդյունավետ ծավալելու համար։ Այսօր ուրախ եմ ողջունել մեր հյուրերին, որոնք համաձայնվել են նշել տոնը մեզ հետ եւ մեր միջոցառմանը բացման խոսքով կոռուպցիայի գոյությունը ինքնին արդեն բավականին տխուր փաստ է։ Հայաստանի Հանրապետության վարչապետ ընտրվելուց շատ չանցած, եթե հնարավոր է նույնիսկ մի քանի օր անց, ես հայտարարեցի, որ Հայաստանի Հանրապետությունում այլևս չկա համակարգային կոռուպցիա եւ ես ուզում եմ այսօր վերահաստատել դա, ուզում եմ պարզաբանել, թե ինչ նկատի ունեմ համակարգային կոռուպցիա ասելով։ Իմ պատկերացման համակարգային կոռուպցիան այն է, երբ որ կոռուպցիոն օղակներում գոյություն ունեցող յուրաքանչյուր հասույթ, գումար, որոշակի չափաբաժիններով հոսում է դեպի վերև եւ հասնում է մինչեւ ամենավերևները, եւ ես կարող եմ վերահաստատել, ուրախ եմ եւ հպարտ արձանագրելու համար, որ այո, Հայաստանում համակարգային կոռուպցիա չկա, բայց սա չի նշանակում, թե Հայաստանի Հանրապետությունում չկան կոռուպցիոն երևույթներ։ Բայց շատ կարևոր է արձանագրել, որ Հայաստանի Հանրապետությունում կա քաղաքական կամք արմատախիլ անելու կոռուպցիան, ոչ թե ուղղակի պայքարելու, այլ արմատախիլ անելու, եւ ես ձեր թույլտվությամբ ուզում եմ մի քանի մտքերով, մտահոգություններով եւ փաստերով կիսվել։ Վերջերս քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստում մենք մի քանի անգամ անդրադարձ ենք ունեցել կոռուպցիոն թեմաներին եւ արձանագրել ենք, որ նույնիսկ մեր ամենամերձավոր թիմի անդամները եւ նույնիսկ մեր ամենամերձավոր քաղաքական ընկերները չեն ունենալու որևէ ներում եւ բեկում կոռուպցիայի մեջ ներքաշվելու եւ ներգրավելու պարագայում։ Սա առաջին կարևոր արձանագրումն է։ Բայց երկրորդ արձանագրումը, որ մենք արել ենք եւ անում ենք, հետեւյալն է, որ ինչպես ինքս էլ մի քանի անգամ հայտարարել եմ, կոռուպցիան այսպիսի սարսափելի դեմքով, պոզով պոչով կենթանի չէ։ Երբեմն այն ունի բավականին գրավիչ, հաճելի եւ նույնիսկ գայթակղող տեսք եւ արտաքին եւ այս առումով խնդիրը ավելի է բարդանում եւ մենք արձանագրել ենք քաղաքական ամենաբարձր մակարդակում, որ ուղղակի կոռուպցիայի մեծ հայտնի եւ ակնհայտ ձևերի նկատմամբ այսպես ասած արգելքներ սահմանելը չի նշանակում երաշխավորված լինել կոռուպցիայի մեջ ներքաշվելուց։ Վերջերս օրինակ ընդամենը 2 օր առաջ բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարար Հակոբ Արշակյանի հետ աշխատանքային քննարկման ժամանակ
մի շատ կարևոր արձանագրում արեցինք։ Մենք արձանագրեցինք, որ պետական կառավարման համակարգում կան որոշակի, այսպես ասած, տարօրինակ ինստիտուտներ։ Դրանք են մենք ձեզ այդ մասին տեղյակ էինք պահել, կամ մենք ձեզ այդ մասին ասել էինք, կամ մենք ձեզ զեկուցել էինք։ Եվ երբեմն ստացվում է, ես կներեք իմ այս ելույթը մի քիչ ոչ ֆորմալ տրամաբանությամբ կկառուցեմ, միտքը ավելի պարզ արտահայտելու համար, որ երբեմն կոռուպցիան կառուցվում է շատ այսպես ասած գեղեցիկ նախադասությունների ներքո եւ երբեմն կոռուպցիան կառուցվում է տեղեկատվության բացակայությունից օգտվելու շնորհիվ։ Օրինակ պետական կառավարման համակարգում, երբ որ ասում եմ, որ կա այդպիսի ինստիտուտ, պարոն Արշակյանն է դա ձևակերպել, չեմ ուզում իր հեղինակային իրավունքը խախտել, ես ձեզ ասել էի, օրինակ կարող է լինել դեպք, երբ այստեղ գալիս, բնականաբար աշխատանքսենյակից պետք է իջնել կամ քայլելով կամ մեքենայով գալ, եւ այդ ընթացքում կարող է ինչ-որ մեկը մոտենալ եւ հնդածս շշուկով ինչ-որ բան ասել, որի ողջ իմաստը նույնիսկ հնարավոր չէ այդ ընթացքում հասկանալ։ Եվ հետո կարող է ծագել մի իրավիճակ, երբ որ դու զարմանք արտահայտես, թե ինչպես է այդ իրավիճակը ստեղծվել, եւ պատասխանը կլինի՝ ես ձեզ ասել էի դրա մասին, կամ մենք ձեզ տեղյակ էինք պահել դրա մասին։ Եվ ընդհանրապես երբեմն կոռուպցիան կառուցվում է շատ պարզ նախադասությունների ձևով։ Օրինակ արտահայտվում է կամ պետական կառավարման ինստիտուտներին մատակարարել շատ ավելի էժան եւ շատ ավելի որակյալ ապրանքներ։ Պատկերացնում եք, եթե որևէ մեկը ասի, այ մենք ուզում ենք պետական կառավարման համակարգին մատակարարել շատ ավելի էժան եւ շատ ավելի որակյալ, ով կասի ոչ, մի մատակարարեք շատ ավելի էժան եւ շատ ավելի որակյալ ապրանք։ Բայց հետո այդ մրցութային գործընթացներում կարող են տեղի ունենալ որոշակի պրոցեսներ, որոնք զարմանք կհարուցեն եւ որոնք կարող են հետագայում վերադառնալ այդ նախադասության ձևով։ Մենք ձեզ այդ մասին ասել ենք, մենք ասել ենք ձեզ դրա մասին, կառավարությունում գիտեն եւ այլն եւ այսպես շարունակ։ Նկատի ունեմ ընդհանուր առմամբ երբեմն կոռուպցիոն համատեքստում շատ հետաքրքիր երևույթներ կարելի է հանդիպել Հայաստանի Հանրապետությունում եւ ընդհանրապես համոզված եմ նաեւ բազմաթիվ այլ երկրներում։ Ես օրինակ վերջերս արձանագրել եմ, որ վարչապետին բարևելը կոռուպցիոն իմաստով ազատ փոխարկելի արժույթ է։ Օրինակ, ասենք, կարելի է վարչապետին բարևել եւ հաջորդ քայլով շտապել, այսպես ասած, տարադրամի փոխանակման շուկա եւ հնարավորինս արագ այդ բարևը կանխիկացնել։ Օրինակ, վարչապետի հետ հանդիպելը ազատ փոխարկելի արժույթ է։ Եվ որը բնականաբար կարելի է օգտագործել բոլոր ոլորտներում, ներառյալ նաև կոռուպցիոն ոլորտներում, եւ այս է պատճառը, ես ուզում եմ ասել, սիրելի հայրենակիցներ, եթե հանկարծ նկատեք, որ ես բարևների եւ ընդունելությունների առումով ժուժկալ եմ դարձել, հանկարծ չմտածեք, թե մեծամտածել եմ, դա է պատճառը։ Պարզապես ես այս գործունեության 1.5 տարվա ընթացքում հասկացել եմ, որ նույնիսկ բարևի եւ ընդունելությունների մեջ պետք է շատ զգուշ լինել, նախ համոզվել, թե այդ ազատ փոխարկելի արժույթը ինչպես, որտեղ եւ ինչ նպատակներով է կանխիկացվելու։ Ես այս ամենը ասում եմ ցույց տալու համար, որ այո, որևէ կասկած չկա, որ մեր կառավարությունը եւ ես անձամբ քաղաքական կամքը նույնիսկ շատ բան է հնչում, թույլ է հնչում այս տրամաբանության մեջ, որովհետեւ քաղաքական կամքը կարգախոս է, որը շատ բան չի ասում։ Թույլ տվեք ասել, որ ես ինձ համարում եմ կոռուպցիայի հետ գենետիկորեն անհամատեղելի քաղաքական գործիչ, մարդ, անհատ եւ իհարկե այս ամեն ինչը ուզում էի ներկայացնում էի ցույց տալու համար, որ պետք է միշտ հաշվի առնել, որ նույնիսկ գենետիկ մուտացիաների հնարավորություն տեսականորեն կարող է լինել եւ կարող են լինել համակարգել, որոնք անընդհատ ուզում են քեզ ներքաշել
այդ գենետիկ մուտացիոն երևույթների հետ, բայց ինչը սակայն համոզված եմ բոլորդ գիտեք, որ տեղի չի ունենա։ Եվ ես ուզում եմ հաջորդ կարևոր քաղաքական արձանագրումը անել, ընդգծելու համար, որ ի սկզբանե, երբ որ մենք ասում ենք պայքար կոռուպցիայի դեմ, քաղաքական իմաստով դա ընկալվում էր որպես, այսպես ասած, պայքար նախորդ կոռումպացված իշխանությունների նկատմամբ։ Ես շատ կարևոր եմ համարում արձանագրելը, որ կոռուպցիայի ոլորտում մեզ համար չկա նախորդ ներկա իշխանություն, որովհետև մեզ համար կրկնակի անընդունելի է գործող այսօր, օրինակ իմ կողմից որևէ պաշտոնի նշանակված անձի կողմից կոռուպցիայի մեջ ներքաշվելը կրկնակի անընդունելի է, քան նախորդ իշխանության ներկայացուցիչների կողմից, եւ ես հույս ունեմ, որ դա տեսանելի է բոլորին, որովհետև վերջին 1.5 տարվա ընթացքում 4 բարձրաստիճան պաշտոնյաների, ես գուցե ավելին է թիվը, առնվազն 4 բարձրաստիճան պաշտոնյաների կոռուպցիոն հոդվածներով մեղադրանքներ է առաջադրվել եւ այս process շարունակվելու է։ Բացառված է, որ մենք որևէ կոմպրոմիս ունենանք կոռուպցիայի հետ։ Ուղղակի բացառված է եւ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիան պետք է արմատախիլ արվի ամբողջապես։ Եվ քանի որ հարմար առիթ է, գիտեք, վերջերս նախորդ շրջանում շատ քննարկվեց մասնավորապես իմ այն որոշումը, որով ես նախարարների եւ փոխնախարարների բարձրաստիճան պաշտոնյաների պարգևատրման ֆոնդերով սահմանել էի բավականին բարձր եւ սահմանել են բավականին բարձր վճարում պայմանականորեն աշխատավարձ պարգևատրում, որը հայաստանյան չափանիշներով բավական բարձր է եւ մեկնաբանությունը իրականում եղավ այն, որ սա նաեւ պայքար է կոռուպցիայի դեմ կամ կոռուպցիայի կանխարգելման նպատակ ունի, իրականում բովանդակային առումով թերևս դա սխալ չէ, բայց ուզում եմ ավելի հստակեցնել, ներողություն խնդրելով մեր կառավարության բոլոր անդամներից եւ բոլոր այն պաշտոնյաներից, ում այս որոշումը վերաբերվել է, պարզապես ես այս ձևակերպումը ուզում եմ անեմ, որպեսզի դրդապատճառները մեր հանրությանը եւ ներկաներին ավելի պարզ լինեն։ Այդ աշխատավարձ վճարումների բարձրացումը ոչ թե չունենանք բոլոր այն պաշտոնյաների նկատմամբ, ում նկատմամբ ովքեր կներքաշվեն կոռուպցիոն գործերի մեջ եւ առաջ կգա դրա համար օրենքով սահմանված պատասխանատվության ենթարկելը։ Եվս երկու շեշտադրում եմ ուզում անել կապված վերջին շրջանի իրադարձությունների հետ։ Դուք տեղյակ եք, որ օրեր առաջ մեղադրանք է առաջադրվել Սերժ Սարգսյանին ըստ էության կոռուպցիոն մի գործով։ Եվ ինձ զարմացրին, ճիշտն ասած, դրա հետ կապված որոշ արձագանքներ, որ ասում են, որ այ էս ինչ զավեշտ է Սերժ Սարգսյանին 400 միլիոն դրամի չարաշահման համար մեղադրանք է առաջադրվել։ Ես հասկանում եմ 400 միլիոն դրամի սահմաններում եւ այս տրամաբանությամբ բխում է հաջորդ հարցը, ինչու է պատվիրել 400 միլիոն դրամանոց եւ ոչ թե ասենք 4 միլիարդ դոլարանոց գործ։ Սա նրանից է, որ Հայաստանի Հանրապետության իմիջայլոց կոռուպցիոն մտածողությունը եւ կոռուպցիայի դեմ պայքարի այս ընկալումը իմ կարծիքով մեկը մյուսի շարունակությունն է։ Այսինքն ըստ էության գործ ունենք նույն ծագման հետ, ինչպես է ընկալվում կոռուպցիայի դեմ պայքարը եւ ինչպես է ընկալվում կոռուպցիայի դեմ պայքարի անհրաժեշտությունը։ Եվ վերջին դիտարկումը ուղղակի այսպիսի արտահայտություն կա, ունեի ես այս բանը ասելու, առիթ չէր եղել, ժամանակ էլ չէր եղել, բայց այսօրվա առիթ ուզում եմ օգտագործել։ 2 կամ 3 օր առաջ ազգային ժողովում ելույթ ունենալիս ես հայտարարեցի, որ ես պետական բյուջեից ոչ մի կոպեկ չեմ գողանում։ Եվ անկեղծ ասած այդ հայտարարությունից հետո զգացի, որ որոշակի դիսկոմֆորտ ունեմ իմ այդ հայտարարության հետ եւ հասկացա, որ իրականում այդ հայտարարությունը կիսատության որոշակի էլեմենտ ունի եւ այսօրվա առիթ օգտագործելով ուզում եմ լրացնել այդ հայտարարությունը, ասելով, որ այո,
ես պետական բյուջեից ոչ մի կոպեկ, ոչ մի լումա չեմ գողանում, բայց գիտեմ նաև, որ ցավոք սրտի այսօր Հայաստանի Հանրապետության պետական միջոցները 100% արդյունավետությամբ չեն ծախսվում։ Սա շատ կարևոր արձանագրում է այս հայտարարությունը ամբողջացնելու համար։ Ներառյալ նաև վարչապետի գործունեության հետ կապված պետական ծախսերը ես չեմ կարող 100% արդյունավետ համարել, ցավոք սրտի, բայց ուզում եմ ասել նաև, որ դա նույնպես անձամբ իմ օրակարգի հարց է եւ ուզում եմ խոստովանել նաև, որ դա միշտ չէ, որ իմ օրակարգի, այսինքն միշտ իմ օրակարգի հարց եղել, բայց ես միշտ չէ, որ դրանով զբաղվել եմ բավարար ինտենսիվությամբ, որովհետեւ երբ որ կան խնդիրներ, որոնք ավելի գլոբալ խնդիրներ, որոնք կապված են միլիարդների հետ, 100 միլիարդների հետ, հարյուրավոր միլիոնների հետ, այդ համատեքստում, երբ որ օրակարգի հրատապ հարցերը դրանք են, ճիշտն ասած 100,000-ների, 500,000-ների, 1 միլիոնների հետ կապված հարցերով միշտ չի, որ ժամանակ է մնում զբաղվել, բայց հիմա որ քանի որ ասել են, որ մեր գործերը բավականին լավ են, իսկ դա նշանակում է նաև, որ ավելի շատ օրակարգ սպասարկելու հնարավորություն է առաջացել, ես ուզում եմ նաև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առաջ ասել, պարտավորվել, որ ընդհանուր 1000 դրամի մակարդակով պետական ծախսերի արդյունավետության հասնելը մեր ամենօրյա օրակարգի հարց է այլևս եւ մենք հետեւականորեն գնալու ենք այդ ճանապարհով։ Բայց վերադառնալով մեր այսօրվա միջոցառման պաշտոնական էությանը, ուզում եմ շնորհակալություն հայտնել բոլոր այն կազմակերպություններին, անհատներին, խմբերին, ուժերին, ովքեր կարևոր են համարում կոռուպցիայի դեմ պայքարը, այս ընթացքում ոչ մի վարքյան չեն դադարել կոռուպցիայի դեմ պայքարել եւ պետական միջոցների ծախսման եւ պետական համակարգերի արդյունավետության մակարդակը բարձրացնել, ուզում եմ ասել, որ շատ կարևորում եմ այդ ինստիտուտների, խմբերի, կազմակերպությունների, ներառյալ զանգվածային լրատվական միջոցների աշխատանքը այդ ուղղությամբ եւ նաեւ ուզում եմ համոզմունք հայտնել, որ կոռուպցիայի դեմ պայքարը քրյա իրավական մակարդակում այո այսօր անխուսափելի է, բայց երկարաժամկետ առումով մեր նպատակը եւ նպատակադրումը պետք է այլ լինի, մենք ոչ թե պետք է, այսպես ասած, պայմաններ ստեղծենք, որ կոռուպցիոն երևույթներ լինեն, հետո մենք գնանք բացահայտենք, ձերբակալենք, կալանավորենք եւ դատենք, այլ մենք պետք է այնպես անենք, որ լինեն կոռուպցիան կանխարգելող ինստիտուտներ, որոնք կամ անհնար, կամ գրեթե անհնար դարձնեն կոռուպցիան։ Դա առաջին հերթին ժողովրդավարությունն է, դա թափանցիկությունն է, իրավունքի եւ օրենքի գերակայությունն է, խոսքի ազատությունն է, արտահայտման ազատությունն է եւ իհարկե հակակշիռների եւ փոխզսպումների մեխանիզմ ունենալը, ինչը մեզ համար ռազմավարական ուղղություն է եւ մենք իրար հետ աշխատելով եւ մենք պատրաստ ենք իհարկե համագործակցել եւ համագործակցում ենք սրանում շահագրգռված բոլոր ուղղությունների, բոլոր կազմակերպությունների եւ ուժերի հետ եւ մենք համոզված ենք, որ այս ճանապարհին ունենալու ենք լրջագույն հաջողություններ։ Շնորհակալ եմ։ Երևի հրավիրեմ տիկին Թրեսին եւ պարոն Շարփին։ Honorable Prime Minister Pashinyan, Mr. Deputy Prime Minister Grigoryan,
my colleague, UN resident representative coordinator Sharp, and Director Ayvazyan, distinguished guests, ladies and gentlemen. It is my honor to greet you on this important day when the world marks the International Anti-Corruption Day. 4 years ago, the international community came together to set an ambitious agenda to achieve Sustainable Development Goals by 2030, which includes the very essential Goal 16. Goal 16 promotes peaceful and inclusive societies for sustainable development, provides access to justice for all, and builds effective, accountable, and inclusive institutions at all levels. Fighting corruption in any country in the world, including the United States and Armenia, requires determination, vigilance, and a long-term strategy that builds transparent and accountable government institutions. And I very much appreciate the Prime Minister's remarks this morning with regard to Armenia's commitment to fight corruption. Today's International Anti-Corruption Day allows us to working to strengthen various government entities through reform and structural improvements. These efforts range from standing up an anti-corruption court and a new anti-corruption investigative body, in addition to support of the newly established Corruption Prevention Commission. We also support the efforts of civil society and media to hold the government accountable and offer constructive ideas to move the anti-corruption agenda forward. In this context, I commend the Transparency International Anti-Corruption Center for convening key stakeholders today to have a frank discussion on Armenia's progress toward the SDG 16. I want to take this opportunity to thank TIAC and other civil society organizations and investigative journalists for keeping a vigilant eye to advance Armenia's anti-corruption agenda. In closing, I'd like to acknowledge that the rule of law and anti-corruption reform requires champions and visionaries in the public, private, and civil society sectors. And I want to emphasize that the true fight against corruption takes a collective action where every citizen has a stake and takes responsibility for curbing corruption. Shnorakalutsin. Barabzes, Parior Bolarit, Excellency Mr. Prime Minister Pashinyan, Ambassador Tracy, Ms. Ayvazyan, it's a great honor on behalf of the United Nations family and team here in Armenia to join on this very important discussion on the occasion of the International Anti-Corruption Day. Governments everywhere today are corruption fuels inequality and cools economic growth. It distorts markets for goods and services. Corruption at the core corrodes the rule of law and destroys the public trust in governments and leadership. Each year, it is estimated that some $1 trillion are paid in bribes and some $2.6 trillion are stolen from public budgets, more than 5% of global GDP. Funds lost to corruption exceed by some 10 times in developing countries the entire amount of official development assistance, ODA. Money lost to corruption is development denied, especially for those most at risk of being left behind. No country, no region, no community is immune. Neither, of course, is corruption anything new. Some may recall that nearly 500 years ago, Sir Thomas More was executed for standing up against King Henry VIII. Fortunately for him, he later became the patron saint of politicians and of civil servants. But levity aside, the good news is that the world has taken notice. Following the legally binding UN Convention Against Corruption, the Agenda 2030, the Sustainable Development Goals, have been a major breakthrough for the anti-corruption movement.
emphasizing for the first time the promotion of transparency, accountability, and anti-corruption for sustainable development, making an explicit link between corruption, the economy, and peace and just societies. Sustainable Development Goal 16 that we are discussing here today, with targets in particular on reducing bribery, strengthening institutions, and increasing access to information, are not only valuable aspirations in their own right, but they are vital conditions for achieving all of the Sustainable Development Goals and every nation's ambitions and vision. Here in Armenia, there is more good news, as we witnessed last year this remarkable peaceful revolution for rights, for freedoms, and at the core, anti-corruption efforts that resonated across the world, with young people at the core, and as the Secretary General noted during the General Assembly, giving us all, the world, reason to hope that new generations will do a better job than the previous. The historic transformation continues with ambitious reforms poised to bring real change to people's lives, translating the rule of law also into economic dividends. This speaks to the fact that many of the reforms and structural changes envisaged in SDG 16, the fight against corruption, participatory and responsive governance, and access to justice for all, depend very significantly, first, on political will and leadership, both of which the Armenian government embodies, and as we have just heard the Prime Minister reiterate clearly this morning. Yet we do need more national-level data as evidence to chart this journey, the implementation of this journey, the results of this journey. Pleased to say, a new UNDP SDG 16-led partnership is working to capture data and evidence on how the rule of law is accelerating sustainable development goals across the board here in Armenia, including in economic development. Finalizing the nationalization of the Armenian Sustainable Development Goals will be an important step in finishing this course. And the UN, including UNDP, UNODC, and others, are intensively working to strengthen the anti-corruption institutions and systems. We do this in close partnership with civil society, with Transparency International included, of course, and with the international community, especially the European Union, the US government, and others, in supporting the implementation of the National Anti-Corruption Strategy, the new strategy and action plan. And very pleased to say as well, the new Corruption Prevention Commission and bodies to come. So finally, just to reiterate, for the UN system here in Armenia, it is all about improving people's lives through more effective, inclusive, rights-based, citizen-centered services, creating the conditions for the human capital necessary for sustainable economic development, and achieving all of the strategies that come together, the Sustainable Development Goals, the EU-CPA Agreement, Open Governance Partnership, and many others. So if I could close with a quote from a previous Secretary General that I think is apropos to the topic. Kofi Annan once said, "If corruption is a disease, then transparency is a central part of its treatment. Treat the disease and the whole body will thrive." Շնորհակալություն. Շնորհակալություն եմ ուզում հայտնել մեր բարձրաստիճան հյուրերին այստեղ այսօր մեզ հետ գտնվելու համար։ Ուզում եմ տեղեկացնել, որ այսօր մենք նաև հրապարակում ենք մեր արդեն տրադիցիոն դարձած գնահատականը երկրի պետության հակակոռուպցիոն պայքարի անցած տարվա վերաբերյալ, որը կարող եք գտնել ձեր փաթեթներում։ Շնորհակալություն, ձեզ բարի օր եմ ցանկանում։ Մենք 2 րոպե ուղիղ ընդմիջում կանենք եւ կվերադառնանք արդեն հիմնական ելույթը լսելու համար։ Շնորհակալություն։